քաղաքի Գուրգեն Մահարու անվան համար 176 հիմնական դպրոցի աշակերտներին եւ ուսուցիչներին։ Համեցեք, պարոն Կոնջորյան։ Հարգելի գործընկերներ, ասելիքը շատ է, ժամանակը քիչ, ես դրա համար կարճ կխոսեմ եւ քանի որ քննարկում ենք դատախազության տարեկան հաղորդումը, ես ուզում եմ մեր ընդդիմադիր գործընկերներին ասել, որ հարգելի գործընկերներ, մարդակերների իշխանության ժամանակաշրջանը Հայաստանում անշրջելիորեն փակված է։ Եվ դուք այդ մարդակերների իշխանության կարկառուն ներկայացուցիչներն եք, պարոն Օհանյան, դուք առանձնահատուկ կերպով, որովհետև մարտի 1-ին, 2008 թվականի մարտի 1-ին դուք եղել եք գլխավոր շտաբի պետ եւ ըստ էության կիսել եք այն պատասխանատվությունը այն պաշտոնյաների բարձրագույն ղեկավարության, որոնք որ պատասխանատու են մարտի 1-ի համար։ Երբ որ Հայաստանի Երևանի, երբ որ մայրաքաղաքի փողոցները դարձրել եք սպանդանոց, սեփական քաղաքացիների վրա կրակելով, դուք դրա պատասխանատուն եք։ Հիմա եկել եք մարտի 1-ին եք խոսում, մարտի 1-ի մասին եք խոսում, բայց նորից եմ ասում, մարդակերների իշխանության ժամանակաշրջանը վերջնականապես փակված է։ Եվ այդ մարդակերները պատերազմի եռագլուխ կուսակցության ֆորմատով այսօր ցանկանում են նորից վերադառնալ իշխանության, բայց էլ ասել ենք ու ասելու ենք, դուք ձեր ծոծորակը կտեսնեք պատերազմի եռագլուխ կուսակցություն, բայց Հայաստանում այլևս իշխանություն չեք տեսնի, որովհետև ձեզ միավորում է թալանը, եւ դրա համար էլ դուք Հայաստան խմբակցությունը, ընդդիմությունը, նաեւ մյուս խմբակցությունը դիմել էիք վիճարկելու Սահմանադրական դատարանում ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը, ձեզ միավորում է քաղաքական սպանությունները, ու դրա համար դուք այսօր եկել եւ արդարացնում եք այն սպանության փորձերն ու ահաբեկչությունը, որոնք որ ահաբեկչության փորձերը, որ տեղի են ունեցել, ուրեմն վերջին շրջանում, եւ Գեղամ Մանուկյան ասում է, դե լավ, ինչ կա որ խոսում, ասում, խոսում, խնդում են, բան, ասում են, դե հենա մի քանի հոգի էլ կգյուլես, այն մեկն էլ ասում է, դե բայց կարող է մերոնցից էլ գյուլեն։ Ես պատկերացնում եմ, որ եթե հանկարծ, օրինակ, հոկտեմբերի 27-ի ահաբեկչությունը, օրինակ, կանխվեր, Դաշնակցությունը գալու էր, ասելու էր, դե լավ, հիմա բան, ինչ, Նայիրի Հունանյանը, բան, ընդամենը ռոմանտիկ տղերք էին, էլի բան, ոնց որ ասում էր Վազգեն Մանուկյանը։ Ուղղակի այս դեպքում, այն դեպքում այդ ահաբեկչությունը չի եղել կանխել, այս դեպքերում կանխվել է, եւ այսօր այդ ձեր սրբազանը եւ մյուսները ճաղերի ետևում են ահաբեկչություն կազմակերպելու այդ փորձի համար։ Բայց եւ ամփոփելով, ես ուզում եմ մի բանի վրա ուշադրություն հրավիրել, որի մասին քիչ է խոսվում։ Պատերազմի եռագլուխ կուսակցության երեք առաջնորդների շահերի կենտրոնն էլ Հայաստանը չի։ Պատերազմի եռագլուխ կուսակցության երեք առաջնորդների ֆինանսական ռեսուրսների մի զգալի մասը գտնվում է Հայաստանից դուրս եւ գտնվում է նույն տեղերում, հա։ Ռոբերտ Քոչարյանի ֆինանսական միջոցների մի մասը, Գագիկ Ծառուկյանի ֆինանսական միջոցների, բիզնեսների մի մասը, Սամվել Կարապետյանի ֆինանսական միջոցների առյուծի բաժինը չեն գտնվում Հայաստանի Հանրապետությունում։ Ձեր շահերի կենտրոնը Հայաստանի Հանրապետությունը չի։ Ու եթե հանկարծ որևէ իրավիճակում դուք կանգնած լինեք ընտրության առջև ընտրել Հայաստանը, թե ընտրել ձեր իրական շահերի կենտրոնը, որտեղ որ գտնվում է ձեր փողը, դուք ընտրելու եք ձեր իրական շահերի կենտրոնը։ Ահա հենց դրա համար է, որ դուք շահագրգռված չեք Հայաստանում խաղաղությամբ, որովհետև խաղաղությունը չի նպաստում ձեր փողերի պաշտպանությանը եւ ձեր հարստության ավելացմանը։ Էդ է խնդիրը։ Եվ հիմա, երբ որ դուք գալիս եք, խոսում եք բանից, հանցավորությունից, խոսում եք իրավական պետությունից եւ այլն, ժողովուրդ ջան, այդ ամենաթողության եւ մարդակերների իշխանության մեջ ծաղկել եք, դուք ծաղկել եք ձեր ունեցվածքը, ձեր ամեն ինչը։ Եվ նորից եմ ասում, ամփոփելով, Հայաստանում մարդակերների իշխանությունը չի վերադարձվելու, որովհետև եթե պատերազմի եռագլուխ կուսակցությունը Հայաստանում հանկարծ որևէ կերպ նորից իշխանություն զավթվի, ոչ միայն արտաքին ագրեսիա է սանձազերծվելու, այլև սանձազերծվելու է մի այլանդակ ներքին ագրեսիա սեփական քաղաքացիների դեմ։ Այն օլիգարխների, բանդիտները ու հրոսակախմբերի ջոկատները, որ հիմա հեղափոխությունից հետո մտել են պադվալները, այդ ջոկատները պադվալներից դուրս են գալու եւ նոր ախորժակով հոշոտելու են, հարձակվելու են սեփական քաղաքացիների վրա։ Դրանք այդ հրոսակախմբերը մնալու են պադվալում եւ դուք էլ ձեր ուժերով հանդերձ շատ շուտով հայտնվելու եք քաղաքական պադվալում։ Շնորհակալություն, տիկին գլխավոր դատախազ։